Ինչպես ստացվեց Սիմփսոնների հետ ծանոթությունը եւ նաեւ ձեր միանալը թիմին, ինչպես է ստացվել? Ասացի, հա, բայց ես երկու օրից թռնում եմ Իսպանիա, կարծեմ Իսպանիա եմ գնում։ Ասաց, ոչինչ, ես թեստը ինքս կբերեմ, հետո ինքս էլ կհանձնեմ։ Ինչ եք ուզում ասել կտավներով եւ ինչ է հասկանում դիտողը։ Իմ աչքի առաջ ուղակի պատկեր է գալիս։ Եվ այդ պատկերը երբ գալիս է, ես նրան փորձում եմ ամենաճշգրիտ ձևով արտաբերել։ Ընտանեկան գաղտնիքները ասեք մեզ, ինչով է զբաղվում, ուր է, չկա, չենք լսում Միշոյի հարցազրույցները։ Հիմա շարունակում է, այո, աշխատել նոր ալբոմի վրա, և ես անհամբեր սպասում եմ, որ լսեմ։ Սիմփսոնները գուշակել են նաև 2024-25 թվականներին խորհրդային միության ստեղծում։ Սիմփսոնների կանխատեսումները զուգադիպություններ են, թե մտածված սցենար։ Ձեզ շնորհակալություն, որ աներես մարդուն ընդունում եք ձեր տանը, բայց ես եկել եմ նվերով մեր գործընկեր By Armenian-ի կողմից, առաջին հայկական առցանց մարքեթպլեյսը, որը ի դեպ արդեն ունի մեծ խանութ, սրա առաջինը, որ միակն ու բացառապես հայկականն է։ Էս ինչ գեղեցիկ տուփ է։ Մենք երկար ենք աշխատել այդ ուղությամբ։ Շատ գեղեցիկ։ Շնորհակալություն։ Օ՜։ Համեղ թեյեր, շոկոլադներ, չրեր եւ մի շարք այլ հետաքրքիր նվերներ ձեզ։ Շատ շնորհակալություն։ Հայկական եւ հայաբարի, չէ՞, եկել են հյուրի վերջո։ Շատ շնորհակալ եմ, գեղեցկություն։ Գեղեցկություն, ես նաեւ ձեր բակը կասեի։ Ինչ արվեստ ու միջավայր եք ստեղծել այստեղ, շատ հետաքրքիր է։ Շատ գեղեցիկ է։ Սա հիմնականում իմ ամուսինն է ստեղծել, ճիշտն ասած, որովհետև ինքը սիրում է ամեն ինչ կառուցել, դե եթե գիտեք իրեն, տեղյակ եք ոսկե վազի գինու գործարանից, եւ այդ մոտավորապես նման միջավայր ինքը ստեղծել է, ինքը սիրում է հետաքրքիր առարկաներ, հատկապես հին գործիքներ։ Այստեղ տեսնում եմ նաև կտավներ, ցույց տվեք, սա ձեր աշխատանքն է, ես կարծում եմ։ Հա, սա իմ աշխատանքի կրկնօրինակն է։ Դուք ձեզ կրկնօրինակ եք։ Չէ, սա տպագրություն է։ Սա տպագրություն է, որը պատվեր է ուղղակի դրա համար, այդտեղ դրված է։ Այստեղ կտավներ կա։ Հա, այստեղ կան կտավներ։ Ահա։ Օ։ Սա ես մի շարք ունեի, որը արտացոլումների շարք է։ Եվ ընդհանրապես ինձ արտացոլումները միշտ շատ հետաքրքրել են, այն իմաստով, որ ինչպես նաև հիշողությունը, ինչ որ բաներ փոխվում է մեր հիշողության մեջ, ինչ որ բաներ լրիվ ուրիշ կողմից է սկսում երևալ, նույն ձևի իմ համար արտացոլումներն են, թվում է սկզբից, որ արտացոլում է, բայց հետո տեսնում ես, որ լրիվ ուրիշ պատկեր է այնտեղ։ Պատրաստվում եք մեկնել արձակուրդի, ուզում եք ձեր ամբողջ ճամփորդությունն անցնի անհոգ, եկել եմ ձեզ մի քանի կարևոր մանրամասներ ներկայացնելու։ Թվում է, թե ժամանակակից թվային աշխարհում հեշտ է օնլայն տոմսեր ձեռք բերել ինքնուրույն ու անհոգ ճամփորդություն կազմակերպել։ Մի հավատացեք, ինտերնետում վերահսկողություն չկա, օրեցօր ավելանում են խաբեբայություններն ու դրամաշորթումները, եւ բացի դա, վտանգում եք նաեւ ձեր անձնական բանկային տվյալները։ Հետևաբար ճամփորդությունը պլանավորելիս առաջնային ամենակարևոր քայլը ճիշտ զբոսաշրջային ընկերություն ընտրելն է։ Տարիներ շարունակ ես ճամփորդում եմ հայկական ամենամեծ զբոսաշրջային ընկերության Levon Travel-ի հետ։ Մի քանի պատճառ կա՝ հերթով, մանրամասներով։ Ես կարևորում եմ աշխատակիցների պրոֆեսիոնալիզմը, ընկերության փորձն ու անհատական վերաբերմունքը։ Levon Travel-ն արդեն շուրջ 40 տարի է գրասենյակներ ունի եւ Երևանում, եւ Լոս Անջելեսում, իսկ դա նշանակում է մշտական հասանելիություն, կրկնակի հանգստություն լարված ու երկարատև ճամփորդությունների ընթացքում։ Երբ խոսում ենք աշխարհը փոխելու նախաձեռնությունների մասին, անհնար է չանդրադառնալ Սիմփսոններին, աշխարհը գրաված ամենաերկարատև հեռուստատեսային սերիալ, կարելի է ասել, սերիալներից մեկը,
որը հայտնի է նաև իր կանխագուշակություններով։ Սիմպսոնների ստեղծող խմբի մեջ է նաև մեր հայրենակցուհին։ Այսօր VIP տաղավարում նկարչուհի Էմիի կրկնակի դափնեկիր Ելենա Յոդակյանն է։ Անհնար է չնկատել և չզգալ ձեր էներգիան, ձեր մեղմությունը, նաև այդ հարմոնիկ ներդաշնակությունը, որ ձեզանից գալիս է։ Ինչպես է հաջողվում այդ ներդաշնակությանը հասնել այսքան զբաղված աշխատանքի մեջ? Հետաքրքիր հարց է։ Ես կարծում եմ, երբ զբաղվում ես քո սիրած գործով, չեմ հիշում ով էր ասել, բայց շատ խելացի մեկը ասել էր, եթե զբաղվում ես նրանով, ինչ սիրում ես, ուրեմն կյանքումդ ոչ մի օր չես աշխատի, այսինքն այն ինչ որ անում ես, դու չես զգում որպես աշխատանք։ Երևի դրանից շատ բան է գալիս, որ ես մեծ բավականություն եմ ստանում իմ աշխատանքից, և դրա համար երբեք նույնիսկ հոգնածությունը, դա այնպիսի հոգնածություն չի, որ ասես, դե հոգնեցի ես գործից։ Հատկանշական է, որ հենց ձեզ, ձեր գործով աշխարի մեծ էկրաններից միլիոնավոր հանդիսատես է ճանաչել։ Խոսքը վերաբերվում է բազմաթիվ այն ֆիլմերին, որոնց վրա աշխատել եք, խոսքը վերաբերվում է Սիմպսոններին, բայց եւ որ կարևոր է նաեւ, խոսքը վերաբերվում է ձեր կտավներին, որոնք տարբեր են, տարբերվում են։ Ուզում եմ մեր հեռուստատեսողներին այն նշել, որ այս ընթացքում դուք բազմաթիվ բացահայտումներ եք տեսնելու, նաև կտավները տեսնելու հնարավորություն կունենան նրանք, ովքեր ծանոթ չեն, բայց սա է հենց կարևոր, կյանքի որ կետում եք հասկացել, որ ձերը արվեստն է, նկարը, ստեղծելը, շունչ ու հոգի տալը դրան։ Իրականում ես ինքս ինձ առանց մատիտների չեմ հիշում, առանց գունավոր մատիտների ձեռքիս մեջ պինդ սեղմած, չեմ հիշում ուղղակի։ Միշտ եղել է դա, ես ինքս մեծացել եմ երաժիշտների ընտանիքում և միշտ շրջապատված եմ եղել երաժշտությամբ և արվեստով ընդհանրապես, որտև միշտ ունեցել ենք շատ մեծ գրադարան արվեստի գրքերի և միշտ ծնողներս ինձ տարել են պատկերասրա և երբ ճանապարհորդել ենք ուրիշ մուզեիներ, այսինքն ինձ համար կյանքի շատ մեծ մասը միշտ եղել է արվեստը, այսինքն երբեք նույնիսկ այդպիսի հարց չի եղել, որ մի գուցե մի ուրիշ բանով զբաղվեմ։ 90-ականները ես շատ հաճախ համեմատում եմ մեր ապրած օրերի հետ, որովհետև 30 տարվա կտրվածքով կարծես թե նույն գլոբալ համաշխարհային հասարակարգերի փոփոխությունն էր տեղի ունենում, եւ այդ ժամանակ 91 թվականին ավելի կոնկրետ դուք տեղափոխվեցիք Միացյալ Նահանգներ, արդեն ամուսնացած էիք, տեղափոխվեցիք այստեղ, վստահ եմ, շատ դժվարությունների մասին նույնիսկ չպատկերացնելով։ Կհիշեք այդ տարիները ու ինչպես ստացվեց այստեղ հարմարվելը, այստեղ աշխատելը, և որն էր այդ հաջողության առաջին կետը, որը ձեզ միանգամից ամերիկյան շուկա տարավ դեպի։ Դե մենք երբ գալիս էինք 91 թվին, դա դեռ սովետական միություն էր, այսինքն մենք դուրս էինք գալիս սովետական միությունից և գալիս էինք այն մտքով, որ գնում ենք ընդմիշտ, այն ժամանակ այդ մտածելակերպը կար դեռ, հիմա չկա և շատ լավ է, որ չկա, որովհետև մարդիկ ապրում են էստեղ, ապրում են այնտեղ, գնում, գալիս են, այդ հեշտությունը դա շատ մեծ առավելություն է։ Այն ժամանակ դժվար էր այդ պատկերացնել է, այդ մեծ փոփոխություն էր, մեծ քայլ էր կյանքում, բայց այնուամենայնիվ մենք իրոք շատ էինք ուզում, որ դա տեղի ունենա, և ուզում էինք այնտեղից դուրս գալ, և միաժամանակ ուզում էինք այստեղ մեզ գտնել, և դժվար էր, բայց այնքան էլ դժվար չէր, որովհետև կար այդ ոգևորությունը, որ գալիս ես նոր տեղ և ամեն ինչ պետք է սկսես նորից և երիտասարդ ես և ուժերով լցված և ցանկություններով, երազանքներով լցված, և հետաքրքիրն այն էր, որ շատ-շատերը այն ժամանակ ասում էին, դե լավ, նկարիչ ես եղել, ավարտել ես, չգիտեմ, մոռացիր, այստեղ նկարելով դեռ ոչ ոք չի ապրել, որոշի ինչով ես զբաղվել։ Դե ես ինչպես միշտ իմ համառությունը երևի ամենամեծ իմ հատկություններից մեկն է,
Ես իհարկե գիտեի, որ միևնույն է, ես ուզելու եմ նկարելով զբաղվել եւ ապրել նկարչությամբ. Եվ հետաքրքիր ստացվեց, անում էինք տարբեր աշխատանքներ, հիմնականում գրքի իլուստրացիայի բնագավառում, եւ մի օր մեր շատ մտերիմ մարդկանց մոտ հյուր էինք, ինչ-որ պարտի էր, եւ իրենց հյուրերից մեկը մոտեցավ իրենց սեղանի վրա, դրված էին մեր իլուստրացիա արած գրքերից, սկսեց թերթել, կիներ, մի քիչ տարեց, թերթեց, հետո ասեց, ով ինչ լավ գրքեր են, ես ով է արել, ես որտեղից, եւ տանտերը ասեց, որ սա էս իրանք են, ծանոթացեք, ձեր կողքին նստած անհավանական մարդիկ են, այո, ծանոթացրեց իմ ու իմ ամուսնուս հետ, եւ այս կինը ասեց, իսկ դուք ինչու մեզ հետ չեք աշխատում, ես հարցրեց, իսկ ձեզ հետ դա ով է, դուք դա, ասեց, ով ես Դիսնեյում եմ աշխատում, հա, եւ նա թողեց այդ հավաքույթը, գնաց տուն, ապրում էր մի քանի տուն ենկում, պարզվեց հեռու չէր ապրում, բայց միևնույն է, հետաքրքիր քայլ էր, որ նա թողեց այդ ամեն ինչը, գնաց տուն, եւ հետ եկավ բրոշուրով, որտեղ նշված էր ուրեմն անիմացիայի դպրոց եւ այդ դպրոցի դասընթացները, թե ինչ դասընթացներ, եւ եզրագծեց այն դասընթացները, որոնց ինձ պետք է, որտեղ իրան ասեցի, որ ես անիմացիայից շատ բան չգիտեմ, այնքան ինձ այդ ընդգծված բերեց, տվեց ձեռքս, ասեց, հեսա, եթե ցանկություն ունենաս, կարող ես սկսել այստեղից. Եվ ես դրա մասին մոռացա, որտեղ մենք այդ ժամանակ անում էինք գրքի իլուստրացիա, դրանով էինք զբաղված եւ այլն, հետո որ գործը վերջացավ, հիշեցի, վերցրեցի այդ բրոշուրը եւ հայտարարեցի ամուսնուս, որ ուզում եմ գնալ այդ դպրոցը, գնացի, վերցրեցի այդ դասերը, եւ ինչի վերցրեցի, հիմնականում այնտեղ նաեւ պորտֆոլիո կառուցելու հնարավորություն կար, այսինքն պետք էր նկարել, ուրեմն live drawing. Իսկ ես ինձ հետ ոչինչ չունեի, մենք երբ որ դուրս էին գալիս սովետական միությունից, մեզ թույլ չտվեցին առանձնապես մեր գործերը մեր հետ վերցնել, եւ այդ տարիների ինստիտուտում այդքան արած գծանկարները եւ յուղանկարները եւ այլն, մեզ ընդամենը թույլ տվեցին 10 հատ աշխատանք մեզ հետ բերել, եւ ես ընտրեցի 8 աշխատանք ամուսնուցս, 2 աշխատանք ինձանից, այսինքն ես չունեի ոչինչ ցույց տալու, եթե նույնիսկ փորձեի որևէ ստուդիա դիմելու, այնպես որ ստիպված նորից գնացի եւ սկսեցի գծանկարանել եւ այլն, որ կարողանամ պորտֆոլիո կառուցել, եւ այդ ժամանակ մեզ հայտարարեցին, նոր 4-րդ ամիսն էր, որ գնում էի, եկան, ասացին, որ Warner Brothers-ից գալիս են այդ դպրոցը պրեզենտեյշն անելու, ներկայացնելու իրանց պրոյեկտները, որոնց վրա աշխատելու են, որտեվ իրենց կինոյի բաժինը, անիմացիոն կինոյի բաժինը նոր էր բացվել, եւ այդպես եկան, ներկայացրեցին եւ ասացին, դրանց հետո նայելու ենք, կարող ենք պորտֆոլիոները նայել, ես տարել էի պորտֆոլիոն, որ արդեն սարքել էի, նայեցին, ասացին, ու դու պիտի գաս մեզ մոտ դիմես անմիջապես եւ այլն, մի խոսքով գնացի, դիմեցի, իհարկե այնտեղ ուրիշ երկար պատմություններ էլ կային, բայց ամեն դեպքում սկզբից իրանք ասացին, որ ունենալու են training ծրագիր, իսկ հետո ասացին, որ այդ training ծրագիրը չեղարկեցին, ես իհարկե սարսափելի ծանր ապրումների մեջ, հետո զանգեցին ինձ, ասացին, որ երբ որ գաս պորտֆոլիոդ հետ վերցնելու, անպայման կգնաս կադրերի վարիչին կտեսնես, ասի լավ, գնացի, վերցրեցի, ասեց, որ եթե ուզում ես թեստ կտանք, որ միանգամից սկսես աշխատել առանց տրեյնինգի, բայց եթե թեստը անցնես, ես համաձայնվեցի, թեստը վերցրեցի եւ անցա, այդպես սկսվեց իմ առաջի աշխատանքը Warner Brothers-ում, եւ դրանից հետո ձեր աշխատանքները իրականում բավականին շատ են, ուզում եմ մի քանիսը առանձնացնել, Kung Fu Panda, Iron Giant, Eldorado, Sinbad եւ մի շարք այլ հայտնի անիմացիոն ֆիլմեր, որոնցով կարելի ասել սերունդներ են մեծանում։ Եվ ձեր վերաբերմունքն եմ ուզում հասկանալ այդ ամենին, հիմա երբ հետ եք նայում,
աշխատանքի կարևորությունը ձեզ համար զուտ ապրելու եւ ստեղծագործելու միջավայր էր, թե նաեւ այս ամբողջ ընթացքում այդպիսով այն արվեստագետի ամբիցիաներն են բավարարել, բառից լավ իմաստով, որ կարողացել է մի կողմից ապացուցել, որ ամերիկյան շուկայում այնուամենայնիվ իր տեղը կարող է ունենալ լավ մասնագետը, եւ մյուս կողմից էլ ցույց տալ, որ ինչու ոչ, կարելի է նկարելով ապրել։ Լավ արծե։ Այո, իրականում շատ ճիշտ եք ասում, կարևորը եւ այն հարցը ինձ համար համենայն դեպս շատ կարևոր էր այն հարցը, որ ես կարողանամ նկարելով ապրել, որովհետեւ ինձ թվում է ցանկացած ուրիշ աշխատանք կատարելու դեպքում ես ուղղակի կլինեի ոչ շատ ուրախ մի անձնավորություն։ Բայց դրա հետ միասին իհարկե ինձ համար անիմացիայի պրոցեսը սա է, առաջինը իհարկե դա թիմային արվեստ է, իհարկե այստեղ ոչ միայն քո անձնական ցանկություններն ես դրսևորում որպես ստեղծագործող, այլև հետևում ես, ասենք, սցենարին, հետևում ես ռեժիսորի ցանկություններին եւ այլն եւ այլն, բայց դրա հետ միասին այդ ստեղծագործական պրոցեսը ինքը ինձ համար դա զուտ արվեստ է, որովհետև իր հետևանքը entertainment է իհարկե, այդ բոլոր ֆիլմերը դա զուտ entertainment են, բայց process-ը ինքը արվեստ է, որովհետև կապված է նկարելու հետ, կապված է երևակայության հետ, կապված է դերասանական արվեստի հետ եւ այլն, այսինքն շատ շերտեր ունի իր մեջ, որ շատ իրոք մեծ բավականություն է պատճառում աշխատելու process-ում։ Բաքում հենց այս տրամադրությունը ունենալ արդեն իսկ մեծ բան է նշանակում, եւ հատկապես Լոս Անջելեսում մենք ապրում ենք մի միջավայրում, որտեղ մշակույթ չկա, որտեղ շատ դժվար է ավելի տրամադրող մթնոլորտ ստեղծել, բայց ես հասկանում եմ, որ այստեղ բավականին լուրջ աշխատանք է տարվել։ Ովքեր են այս տարածքում լինում, ինչ երեկոներ է կազմակերպում։ Մենք ունենք շատ մեծ եւ շատ հետաքրքիր ընկերական շրջապատ, որովհետեւ մեր ընկերների մեծ մասը կամ երաժիշտներ են, կամ նկարիչներ, կամ դերասաններ, այսինքն ամեն բնագավառից, բայց բոլորը կամ արվեստագետներ, կամ արվեստ սիրողներ։ Եվ մեզ համար դա շատ կարևոր է, որովհետեւ կարծում եմ, որ մարդու ստեղծագործ լինել դա ամենահետաքրքիր հատկություններից մեկն է, եւ իհարկե դա վերաբերվում է ոչ միայն արվեստագետներին, այլև գիտությամբ զբաղվողներին, այսինքն ցանկացած բնագավառում, ինձ թվում է մարդը, ով ստեղծագործ է, նա կարող է դա ներմուծել ցանկացած մասնագիտության մեջ։ Այնպես որ մեր եւ մենք շատ ենք հավաքվում, այսպես որովհետեւ հարմար է ուղղակի առանց ինչ-որ հատուկ առիթների ուղակի հավաքվել, նստել, խոսել։ Պատահական չեմ ընտրել ձեզ զրուցելու համար, որովհետև կարծում եմ շատ բան ունեք փոխանցելու մարդկանց, այն ինչ ես տեսնում եմ կտավներից եւ հասկանում եմ ենթատեքստերը, ինձ բավարար էր պատկերացնելու, որ ձեր ասելիքը ուրիշ տեղ է, խորքում է, մի տեսակ նույնիսկ ոչ թե մշակույթի փոխանցում է, այլ ձեր անձի բացահայտումն է, բայց ամեն տեղ տարբեր։ Ճիշտ եմ հասկացել, դուք տարբեր եք ձեր ներսում, թե այնուամենայնիվ ունեք նույնություն ձեր եսերի։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Դուք շատ հետաքրքիր բարերով բնորոշեցիք իմ նկարները, եւ ես կարծում եմ, որ դուք շատ լավ հասկացել եք իմ նկարները, չնայած սկզբում ասացիք, որ արվեստից բան չեք հասկանում։ Չէ, իրոք հասկացել եք, եւ ինձ համար իրոք հետաքրքիր է այն, ինչ խորհրդավոր է, ինձ համար հետաքրքիր է այն, ինչ խորն է, այն, ինչ որ բազմաշերտ է եւ բովանդակալից։ Ինչ վերաբերվում է իմ անձին, ես ինձ թվում է շատ, ինչպես եւ շատ շատերը, շատ հակասական կողմեր ունեմ իմ մեջ, եւ այդ բոլոր հակասությունները շատ հետաքրքիր ձևով ազդել են այն ընտրությունների վրա կյանքում, որոնք ես կատարել եմ, հատկապես մասնագիտական իմաստով։ Դրա համար, օրինակ, ես ընտրել եմ անիմացիան եւ շարունակել եմ նաեւ fine art-ը, նկարչությունը կամ քանդակը, որովհետեւ դրանք երկու իրարից շատ տարբեր միջոցներ են ինքնարտահայտման։ Animation-ը ամբողջությամբ թիմային արվեստ է,
դու աշխատում ես թիմի հետ, դու շատ որոշումներ թույլ ես տալիս, որ կայացնեն ուրիշները, և դու դրանք կատարում ես, և ընդհակառակը։ Ինչ վերաբերում է իմ անձնական արվեստի մեջ, այստեղ ես և ռեժիսորն եմ, և կատարողն եմ, և ամեն ինչն եմ, այսինքն ես սա զուտ անձնական արվեստի տեսակ է, ոչ մեկից կախված չի, դու ես և քո կտավը, այսինքն նույնիսկ երաժշտությունը ասենք, թե կատարող է ուզում, չէ, կոմպոզիտորը գրում է, բայց կատարողները պիտի կատարեն, այսինքն դու էլի կախված ես ուրիշներից, որպեսզի քո ստեղծագործությունը հնչի։ Իմ դեպքում ես ոչ մեկից կախված չեմ, երբ անում եմ իմ անձնական արվեստը, այսինքն անում եմ, և նա ապրում է իր կյանքով, իսկ ինչ վերաբերում է անիմեյշնին, դա իհարկե թիմային արվեստ է։ Այստեղ ես տեսնում եմ նաև Գագիկի կտավներից օրինակ, և հիմա գուցե սխալվեմ, կարող եք ինձ ուղղել, բայց ես ձեր ձեռագրերում նույնություն եմ տեսնում, կա թե չէ, և տարիների ընթացքում ինչքան եք նմանվել։ Մեր արվեստի նույնությունը, միակ նույնությունը, որը ես կարող եմ մատնանշել, դա այն է, որ մենք երկուսս էլ ֆանտազիայի բնագավառի նկարիչներ ենք, երկուսս էլ նկարում ենք ֆանտազիա, չենք նկարում իրական կյանք, չենք նկարում սովորաբար պարզ, ասենք, բնապատկեր, ծաղիկներ, չգիտեմ, այսինքն շատ շատ գեղեցիկ է, ես դրա դեմ ոչինչ չունեմ, բայց մեզ ավելի հետաքրքրում է այն, ինչ անձնական է, և այն, ինչ գալիս է քո ներսից դեպի դուրս, և ոչ թե ընդհակառակը, դրսից դեպի ներս, դեպի կտավ, դա մեր նմանությունն է, տարբերությունը իհարկե շատ մեծ է, և ոճական իմաստով, և թեմաների իմաստով, և այսինքն ամեն տեսակետից, բայց այդ ընդհանրությունը, որը դուք տեսնում եք, դա իրոք շատ շատ նկատելի է այն իմաստով, որ մենք երկուսս էլ հետաքրքրված ենք ներքնաշխարի մեջ ավելի շատ, քան մնացած բաների, և արդյոք տարիների ընթացքում իրար նմանվել ենք, թե չէ, ես վստահ եմ, որ նմանվել ենք, որովհետև չնայած մենք հենց սկզբից էլ շատ բաներով էինք իրար նման, և մենք ծանոթացել ենք հենց Art Institute ընդունվելի ժամանակ, և երկուսս էլ փոքրուց նկարել ենք անդադար, և չենք պատկերացրել մեր կյանքը առանց նկարչության, երկուսս էլ միշտ սիրել ենք նկարել, ճանապարհորդել, երաժշտություն, և այդպես նույն ձևով շարունակվել է, բայց միգուցե և ավելի ենք նմանվել տարիների ընթացքում։ Ձեզ գնահատում են նաև ձեր կտավների համար, ձեր աշխատանքները զարդարում են տարբեր կարևոր միջավայրեր, տարբեր հեղինակավոր միջավայրեր, որոնցից մեկ օրինակ Universal Studios-ն է, այնտեղ փոքրիկ նկարներ կան, հետաքրքիր է, որ ձեր մոտեցումը արվեստին և ստեղծագործելու այդ գործընթացին դուք անվանել եք ինտուիտիվ սուբյեկտիվիզմ, եթե ես ճիշտ եմ հիմա մեկնաբանում, ու շատ հետաքրքիր է ձեր մոտեցումը իրականում գույներին, ընտրված օբյեկտներին, ինչ եք ուզում ասել կտավներով, և ինչ է հասկանում դիտողը կամ այցելուն կամ գնորդով կուզի ուղակի ունենալ իր տանը ձեր աշխատանք։ Գիտեք, շատ ծավալուն հարց է, որովհետև ես նույնիսկ կդժվարանամ ասել, թե ինչ եմ ուզում ասել կտավներով, որովհետև ինձ համար կերպարվեստը ավելի շատ էմոցիոնալ և ինտուիտիվ մակարդակի վրա է ինձ համար հետաքրքիր, որովհետև ես եթե զուտ ասելիք ուզենամ ունենալ և ասել, դրա համար ասենք գրականությունը ավելի լավ միջոց է, չէ, ավելի պարզ, ավելի հեշտ արտահայտվող, կամ ասենք նույն վիզուալ արվեստների մեջ, եթե զուտ ասելիքի մասին է խոսքը, ասենք պլակատն էլ է, չէ, ձև, որ ասենք պլակատը դա զուտ կոնկրետ լակոնիկ ձևով ասելիքը ներկայացնում է, գեղանկարչությունը ինձ համար հետաքրքիր է դառնում այնտեղ, որտեղ ավելի մեծ արժեք ունի ինտուիտիվ մոտեցումը, ենթագիտակցական մոտեցումը, այն բաները, որ նույնիսկ ասենք այն պատկերները, որ գալիս են իմ երևակայության մեջ, ինձ գալիս են
Այդ պատկերները ես հաճախ նույնիսկ արտաբերում եմ առանց լրիվ հասկանալու, թե նրանք ինչ են նշանակում. Ես նրանք ուղղակի պատկերում եմ. Իսկ հետո կամաց-կամաց կարողանում եմ ինքս ժամանակ, երբ որ անցնում է արդեն, եւ կարողանում եմ ավելի օբյեկտիվ աչքով նայել ինքս իմ նկարներին, միգուցե այդ ժամանակ սկսում եմ ավելի լավ հասկանալ, թե այդ ժամանակ, ասենք, ես ինչ ապրումներ ունեի, կամ ինչի մասին էի մտածում, ինձ ինչ նրան հանգստացնում, կամ ենթագիտակցական աշխարհում ինչ էր կատարվում եւ այլն եւ այլն. Այսինքն սա process է. Եվ Եվ ներողություն ընդհատելու համար այդ գործընթացը դուք անվանել եք մոտավորապես այսպես եք ձևակերպել, որ դուք ներկայացնում եք այլընտրանքային ալտերնատիվ իրականություն ձեր գեղանկարչության միջոցով։ Նույնը մենք տեսնում ենք նաև օրինակ Simpsons-ների պարագայում, նույնը տեսնում ենք այն գեղարվեստական ժապավենների, անիմացիոն ժապավենների դեպքում, որոնց վրա դուք աշխատել եք։ Եվ հետաքրքիր է այստեղ այն հանգամանքն է, որ ալտերնատիվ իրականությունը ավելի մեծ ազատությունների ու մտքի լայն թռիչքի հնարավորություն է տալիս։ Ունեք այդ ազատությունը նաև ամերիկյան ժապավեններում աշխատելու ընթացքում։ Ձեզ տրված է որոշելու ազատություն։ Կարճ պատասխանը մասամբ։ Իսկական պատասխանը, որ հենց դրա համար ես ընտրել եմ այդ աշխատանքի ձևը, երբ ունեմ իմ անձնական արվեստ, անձնական կերպարվեստը, որով ես զբաղվում եմ, և թիմային արվեստը, որը անիմացիան է, և այն ազատությունը, որը ես բնականաբար ամբողջովին չունեմ անիմացիայի մեջ, որովհետև ինչպես ասեցի, ես պետք է հետևեմ սկրիպտին, բանին, հա, ինչպես ակոչվում, սցենարին, պետք է հետևեմ սցենարին, պետք է հետևեմ ռեժիսորի ցանկություններին եւ այլն որոշումներին, և այդ սահմաններում ունեմ ազատությունը, ասենք, որպես դերասան մատիտով անել այն, ինչ պատկերացնում եմ ճիշտ տվյալ կերպարի համար, իրագործողությունները, պահելաձևը եւ այլն եւ այլն, եւ այդ չափի ազատություն ունեմ։ Իսկ երբ վերաբերվում է իմ անձնական աշխատանքին, այդ ժամանակ ես ունեմ անսահման ազատություն, եւ այդ ազատությունը բնականաբար թույլ է տալիս նաև, որ ինքդ քո մեջ տասեն հարցերը, որոնք երևի թե ուրիշ անգամ չբարձրաձայնես կամ չուզենաս նույնիսկ դրա մասին մտածել, բայց դա տալիս է այդ բոլոր հնարավորությունները, խորանալ ինչքան ուզում ես։ Չափերն ու ծավալներն են հիմա ես նայում, որպես մարդ, որ արվեստի չի հասկանում ընդհանրապես։ Հսկայական աշխատանք է կատարում մեկ կտավի վրա, անհնար է դա չնկատել։ Ոնց է կընտրում գույները, ոնց է կընտրում տրամադրությունը եւ պատմությունը, որը նկարից փոխանցում եք։ Սա, ես վստահ եմ, մի քանի շերտ ունեցող, խորություն ունեցող նկար է։ Բացատրեք, խնդրում եմ, ինձ ասեք, հասկանամ, ինչ եք ուզում այս կտավով պատմել մարդկանց։ Շատ լավ հարց է, որովհետեւ իրականում սովորաբար իմ նկարելու process-ը այնպիսին է, որ իմ աչքի առաջ ուղակի պատկեր է գալիս, եւ այդ պատկերը երբ գալիս է, ես նրան փորձում եմ ամենաճշգրիտ ձևով արտաբերել նկարելով։ Ես չեմ փորձում որևէ բան պատմել, ես չեմ մոտենում դրան, ինչպես մոտենում են օրինակ նկարչության մեջ սիմվոլիստները, որոնք վերցնում են ինչ-որ սիմվոլներ, որ ինչ-որ բան են նշանակում եւ փորձում են դրանով ինչ-որ միտք հաղորդել։ Իմ մտածումը այդպեսին չի։ Ես ուղղակի ինչ տեսնում եմ, ինչ այդ րոպեին, ինչ այդ պահին եկել է, ես փոխանցում եմ, եւ հետո ինքս եմ սկսում մտածել, տեսնես սա որտեղից եկավ, տեսնես ես իմ համար ինչ է նշանակում այս պատկերը, ինչու։ Երբ նկարեցի, իրականում ես հասկացա, որ անիվը երևի թե ինձ համար ընդհանրապես տիեզերական նշանակություն ունի, դա տիեզերքն է, դա ամբողջ կյանքն է, որը պատտվում է, եւ միգուցե մի ահյուսվել են տարբեր միֆեր, տարբեր հասկացողություններ, թե կուզ առախնայի նման, որը հյուսում է բոլորի ճակատագրերը աշխարհի անիվը պատտելով։
ասում եք սիմվոլիկաներ չեք շատ օգտագործում, բայց մի գուցե այն նպատակը կարող եք օգտագործել, ես տեսնում եմ աչքը, ես շատ եմ տեսնում ձեր կտավներում իրար մեջ ձուլված գույներ, ես շատ եմ տեսնում անընդհատ կապեր, հետո շատ է կինը ձեր կտավներում, ինչ ինձ համար շատ հետաքրքիր է օրինակ, եւ դիմակներ, դիմակները, որոնք օրինակ այս աշխատանքում է երևում, այնտեղ խնդրեմ, իմ ասած կնոջ կերպարը անմիջապես հետևում, կտավ ստեղծելու ժամանակ, որն է ձեր մուսան կամ այն ուժը, որը թույլ է տալիս օրեր, ամիսներ նվիրեք այդ աշխատանքին։ Իրականում ես շատ մեծ թերություն ունեմ, որ չեմ կարողանում աշխատանքին ամիսներ նվիրել։ Իմ բոլոր աշխատանքները արված են շատ արագ, ես ընդհանրապես շատ արագ եմ աշխատում։ Եվ մեծ մասամբ այս կտավները նկարել եմ, ասենք, 2 գիշերվա մեջ, 3 գիշերվա մեջ։ Իհարկե դա այն պահն է, որ դու ամբողջ կյանքդ սովորում ես, որպեսզի կարողանաս դա անել, բայց իրականում հենց ինքը պրոցեսը ես այդքան համբերություն չունեմ, որ ամիսներով աշխատեմ մի նկարի վրա։ Իրենք շատ արագ են եւ շատ անմիջական կատարման իմաստով։ Օրինակ, այս դիմակը հետաքրքիր էր ինձ համար, ինչպես էս պատկերը եկավ մտքիս։ Հերթական անգամ ճանապարհորդում էինք Իտալիայում եւ Սան Մարկոյի հրապարակում էինք, երբ հանկարծ մթնեց շատ զարմանալի ձևով, տեղատարապ անձրև սկսվեց եւ կայծակներ ամբողջ երկնքով։ Ես այդպիսի բան չէի տեսել, որտեղ այնտեղ բաց տարածք է եւ այդ կայծակները ուղղակի ոնց որ մի արհեստական բան լիներ։ Ու սկսեցինք այդ փոքր փողոցներով վազել պաշտպանվելու անձրևից ու կայծակներից։ Ու ամեն երկու կողմի վրա այդ փոքր ուրեմն խանութներ են իրենց բաներով, եւ բայց հետեւը նստած մարդիկ նկարում են այդ դիմակները։ Եվ այդ դիմակները այնպիսի տպավորություն էր, ոնց որ քեզ նայում են, ոնց ես դու վազում այդ մթության մեջ, այդ կայծակների մեջ, այդ փողոցով, եւ այդ բոլոր հիշողությունները, տպավորությունները միաձուլված, որ վերադարձա մի երեկո ուղակի նստած էի ու այս պատկերը եկավ աչքիս առաջ, ամբողջ գիշեր աշխատեցի, ոչ 2 գիշերվա մեջ նկարեցի այս նկարը։ Այսինքն սա շատ կոնկրետ պատմություն ունի ինձ համար եւ կոնկրետ հիշողություն ունի։ Բայց էլի սիմվոլիկայի իմաստով ինքը ինձ համար ոչ թե սիմվոլիկա ունի, այլ շատ անձնական նշանակություն։ Մյուս նկարը, որի մասին ասեցիք, նրա վերնագիրը Միդուզայի տրանսֆորմացիան։ Այսինքն միտքը, ու էլի ես հատուկ չեմ մտածել, թե ինչպես պատկերեմ այդ միտքը, ուղղակի երբ որ այդ պատկերը գլխիս մեջ եկավ իմ երևակայության մեջ, ես հասկացա ինչն եմ, հասկացա ինչ է ուզում ինձ ասի այդ միտքը։ Այսինքն Միդուզայի պատկերը բոլոր տարբեր ժամանակներում, ինչպես արխաիկ ամենահին ժամանակներում նա ընդունվում էր որպես աստվածուհի, որի ձեռքերը օձերն են, այսինքն մինոական կրիտի մշակույթի մեջ իրենց գերագույն աստվածուհիներին, աստվածուհին օձերը ձեռքերի մեջ պահած, իմաստուն աստվածուհին։ Դրանից հետո, երբ որ փոխվում է սոցիալական կարգերը եւ այլն եւ այլն, նա դառնում է մարդկանց պատկերացման մեջ Միդուզա Գարգոնը, այսինքն հրեշ, որը բերում է մահ եւ ամենավատ ամենտեսակի ուրեմն քարուքանդ եւ այլն, եւ ժամանակակից պատկերացումը, ժամանակակից կնոջ էությունը, որ նա ուղղակի գեղեցիկ է։ Ինչպես ստացվեց Սիմպսոնների հետ ծանոթությունը, ես գիտեմ, որ նախ առհասարակ որպես նախագիծ, բազմասերիանոց նախագիծ, Սիմպսոնները սկսել է ընդամենը 1989 թվականից։ Դրանից առաջ եղել են առանձին էպիզոդներ, առանձին փոքրիկ անիմացիոն ժապավեններ, որոնց մասին ուզում եմ պատմեք, եւ նաեւ ձեր միանալը թիմին ինչպես է ստացվել։ Սիմպսոնները սկսվել են 87 թվականից եւ սկսվել են որպես փոքր 15 վայրկյանանոց
այսպես ներդրված բաներ Tracy Ullman-ի comedy show-ի մեջ. Tracy Ullman-ի producer-ը James Burks-ը ուրեմն ծանոթ է եղել Matt Groening-ի նկարած քարթունի հետ, որը նա ուղակի որը կոչվում էր Life in Hell. Այդ Matt Groening-ը անում էր իր ստեղծած պերսոնաժներով եւ այն շատ ծիծաղելի, շատ լավ քարթուն էր։ Եվ նա երբ տեսավ ծանոթացավ տեսավ այդ քարթունին, նա հրավիրեց Matt Groening-ին, որպեսզի կարողանա հետը խոսել այդպիսի 15 վայրկյանանոց փոքր բաներ ստեղծելու համար։ Եվ Matt Groening-ը սпасելով այդ հանդիպմանը, այդ ընթացքում հանկարծ մտածում է, որ իսկ եթե չստացվի կամ եթե ստացվի եւ նա ստիպված պիտի լինի իրավունքները վաճառել ուրեմն production company-ին, եւ քանի որ նա դա չէր ուզում անել, նա ուղակի տեղում ստեղծում է նոր կերպարներ 15 րոպեվա ընթացքում մինչև միթինգը ստեղծում է այդ կերպարները եւ անունները, քանի որ շատ ժամանակ չի ունենում մտածելու, դնում է իր ընտանիքի անդամների անունները, այսինքն իր հոր անունը իրոք Homer է, մոր անունը Margaret ու կարճ Marge, քույրը Lisa-ն, փոքրը Maggie-ն եւ ինքը, որը Bart-ն է, բայց ինքը չէր ուզում իր անունը դնել եւ Brad Barra, այսինքն անդաստիրակ երեխա, տարերի փոփոխությամբ դառնում է Bart։ Այսինքն այդ ամբողջ ընտանիքը ստեղծված է իր ընտանիքի անուններով։ Եվ ստեղծում է այդ կերպարները արագ-արագ նրանց նկարում եւ մտնում է պրեզենտացիան անում է իր պատկերացմամբ եւ իհարկե միանգամից համաձայնվում է James Brooks-ը եւ իրենք միասին փաստորեն James Brooks-ը դառնում է պրոդյուսերը եւ այդպես ստեղծվում են այդ 15 վայրկյանանոց շորթերը, որոնք գնում են շոուի մեջ։ Եվ հետո այնքան հաջողակ են դառնում եւ այնքան իրոք ծիծաղելի եւ հետաքրքիր եւ սուր, որ որոշում են առանձին շոու փորձել։ Եվ այդպես 89 թվին սկսում են այդ առանձին շոուն, եւ այդ ժամանակվանից արդեն Fox-ն է իհարկե դա վերցնում եւ ուրեմն Fox-ը սկսում է այդ շոուն արդեն անել ամեն անգամ կես ժամանոց 35 վայրկյանոց էպիզոդներ։ Իսկ իմ աշխատանքը նրանց հետ ստեղծվեց, էլի հիմնված իմ նախորդ աշխատանքների վրա, իմ Warner Brothers-ում իմ թիմի մեջ աշխատում էր մի շատ տաղանդավոր animator, որը հետագայում գնացել էր եւ աշխատում էր Simpsons-ի վրա, եւ հետո երբ իմ հերթական ֆիլմը, որի վրա աշխատում էի, վերջացավ, մենք հանդիպեցինք էլի մեր ընդհանուր ընկերների տանը, եւ հարցնեմ դու ինչով ես զբաղված, դու եւ ինքը ասեց, օ, մեզ հենց հիմա animator-ը պետք է, animator-ն մանգալիս, արի մեզ մոտ դիմի, ասեց թեստ պետք է վերցնես, ասեցի հա, բայց ես 2 օրից թռնում եմ Իսպանիա, կարծեմ Իսպանիային գնում, ասեց ոչինչ, ես թեստը ինքս կբերեմ, հետո ինքս էլ կհանձնեմ, որտեվ հենց իրենց թիմում աշխատող էր պետք, եւ իրոք ես գիշերը այդ թեստը արեցի, նա վերցեց առանց ինձ արդեն այդ թեստը հանձնեց իրենց, եւ երբ վերադարձա, ինձ զանգեցին, ասեցին, այո, վերցնում ենք, եւ դա 2006 թիվն էր, փաստորեն 2006 թվից ես աշխատում եմ Սիմպսոնների վրա եւ որոշեցի էլ ուրիշ աշխատանքներ ման չգալ, որովհետեւ շատ ինձ բավարարեց այս աշխատանքը։ Սիմպսոնների մեծ աշխարհի գաղտնիքները հիմա բացահայտելու ենք միասին բեմադրող նկարիչ, ռեժիսորի օգնական Լենա Գեոդակյանը հիմա մեզ մանրամասները ցույց է տալու։ Սա բացառիկ պատմական պահ է մեր հեռուստադիտողների համար, ի դեպ։ Ինչ ենք անում։ Ենթադրենք դուք ստացել եք առաջին պատվերը, որ պիտի սկսեք արդեն աշխատանքը կոնկրետ որոշված սցենարով։ Եկեք սկսենք այդ կետից։ Ո՞վ է ձեզ ուղարկում նախ, թե ինչ պիտի նկարեք։ Գրողները, որոնք գրում են սցենարը, մենք ունենք շոուի վրա մոտավորապես 16 գրող սովորաբար, մի քիչ շատ, մի քիչ քիչ, եւ ամբողջ տարի նրանք աշխատում են սցենարների վրա, եւ տարվա մեջ նկարում ենք 22 էպիզոդ սովորաբար, եւ եթե լինում են հատուկ կարճ
filmer, vor oinak mi hat arel eink vercheres nerkatsvats er Oscar-i. Այսինքն 22 էպիզոդ նկարում ենք տարվա մեջ։ Երբ ստանում ենք սցենարը, բնականաբար սցենարը կարդում ենք, ըստ սցենարի ստեղծվում են storyboard-ներ։ Storyboard-ները ունեն այսպիսի տեսք, այսինքն ինչ են իրենցից ներկայացնում, ամեն ուղանկյունի մեջ նկարված է մոտավորապես, թե ինչ է տեղի ունենում, եթե կա կամերայի շարժում, ասենք նշված է, որ կամերան ասենք այստեղից պետք է տեղափոխվի այստեղ, այսինքն այդպիսի սխեմատիկ վիճակով մոտավորապես բացատրվում է, թե ինչ պետք է տեղի ունենա, այսինքն առաջերթին անում ենք այս storyboard-երը, երբ որ այս storyboard-երը պատրաստ են եւ դուր են գալիս, ասենք director-ին եւ ռեժիսորին եւ producer-ներին, ուրեմն մենք նկարում ենք animatic, որը նշանակում է, ուրեմն դերասանները ձայնագրում են իրենց մասը, դիալոգները, եւ այդ ձայնագրությունների վրա տեղադրվում է շարժական storyboard, որը պատկերացում է տալիս մոտավորապես, թե ինչ է տեղի ունենալու, մարդիկ ինչ են տեսնելու, թույլ է տալիս հասկանալու timing-ը, այսինքն ինչ արագությամբ են սցենաները փոխվում եւ այլն եւ այլն։ Երբ որ դա հաստատվում է, արդեն գալիս է բեմադրող նկարիչին եւ անիմատորներին, եւ մենք վերցնում ենք ամեն մի այս storyboard-ի ամեն սցենան եւ դարձնում ենք իրական սցենա։ Եվ իհարկե ունենք նրա այս ձայնը, ունենք ձայնը, որը դերասանը նախորոք արդեն ձայնագրել է։ Սա բնականաբար հում վիճակն է, այսինքն այն տարբերակն է, որի վրա աշխատում եք, այնուհետև դա ինչ փուլ է անցնում, ենթադրենք վերջնական կա այստեղ։ Սա ես նկարեցի եւ ամեն իր դիրքը, ամեն դիրքը առանձին վերցրած, դա առանձին նկար է, առանձին պատկեր է, այսինքն մի վարկյանի մեջ, footage-ի մի վարկյանի մեջ գոյություն ունի 24 նկար, այդ 24-ից նույնիսկ եթե մեծ մասամբ անում ենք մեկու մեջ, ուրեմն գոնե 12 նկար ամեն վարկյանի մեջ կա, այսինքն ամեն էպիզոդի համար մոտավորապես արվում է 30-ից 40 000 նկար բոլոր, դուք ամեն էպիզոդ, շատ մարդիկ կան որոնք անում են այս բանը մենք պետք է հստակ ներկայացնենք նաև ամբողջ թիմին, ես ոնց հասկանում եմ, որտեղ մեկ մարդու գործ չի, ենթադրենք արդեն աշխատանքը արվել է, վերջնական տեսքը, գույները, ձևը, ամբողջ այդ Սիմպսոնների տարբերվող աշխարհի գույներն ու վերջնական պատկերը, ով է տալիս, ով է ստեղծում դա։ Երբ ես արդեն արեցի այս անիմացիան եւ արեցի հիմնական դիրքերը, այսինքն դուք կարող եք տեսնել, որ այս շարժումից, ասենք թե մինչեւ, ասենք այս շարժումից այս շարժումը, չէ՞, բնականաբար այստեղ շատ մի դիրքից մինչեւ մյուս դիրքը բավականաչափ շարժումներ կան, որպեսի լցվի եւ մեր աչքը տեսնի սահուն շարժում։ Այդ սահուն շարժումը կոչվում է in-betweening եւ դա արվում է արդեն ասիստենտների կողմից, եւ մեր դեպքում, Սիմպսոնների դեպքում այդ աշխատանքը ուղարկվում է Կորեա։ Դա արվում է Կորեայում արդեն երևի մի 20 տարի։ Մենք ունենք այնտեղ ստուդիա, որը անում է հենց այդ աշխատանքը, առաջինը նա ավելի մաքրում է մեր արած նկարները, որոնք մենք անում ենք մի քիչ ավելի rough, իրենք մաքրում են եւ անում են բոլոր in-betweening-ը, եւ հետո նրանց մյուս department-ը, որը գույնի, մենք նրանց ուղարկում ենք, ամեն գույնը ունի իր թիվը, մենք իրենց ուղարկում ենք ամեն թիվը, թե ինչպես պետք է գունավորված լինի, ըստ դրա իրենք գունավորում են կոմպյուտերով, առաջ դա արվում էր ձեռքով իհարկե սելերի վրա, այսօր դա արվում է կոմպյուտերով, նրանք գունավորում են եւ դրանից հետո վերադառնում է մեզ մոտ, մենք նորից նայում ենք, ստուգում ենք, եթե փոփոխություններ կա անելու, անում ենք, եւ դրանից հետո արդեն դուրս է գալիս եթեր, եւ քանի որ շաբաթ ամեն կիրակի օր նույն նոր էպիզոդ է դուրս գալիս եթեր, ուրեմն մենք ամեն շաբաթ պետք է նոր էպիզոդ կարողանանք թողնենք եթեր։ Գիտեմ, որ COVID-ի ժամանակ դուք հնարավորություն եք ստացել աշխատել տնային պայմաններում, ունենալով համապատասխան տեխնիկա,
տարբերությունը աշխատանքային միջավայրի եւ տնային միջավայրում, որն է ձեզ համար ավելի հեշտ է, թե ավելի բարդ, եւ իրականում որն է ավելի արդյունավետ՝ տանը աշխատել, թե կոնկրետ գնալ ստուդիայում նստել եւ ստեղծել այդ հրաշքը։ Լավ հարց է շատ, որովհետեւ միանշանակ պատասխան չկա, երկուսն էլ ունեն եւ առավելություններ եւ թերություններ։ Ստուդիայում աշխատելը մեծ առավելություն ունի, որովհետև դու անընդհատ շփման մեջ ես եւ իդեաների փոխանակման մեջ ես քո համագործակիցների հետ, եւ դա շատ մեծ առավելություն է, որովհետև քանի որ բոլորը ստեղծագործ մարդիկ են, շատ հետաքրքիր գաղափարներ են առաջանում նույնիսկ սովորական խոսակցության մեջ։ Իսկ տան աշխատելու առավելությունը իհարկե դա ժամերի ճկունությունն է, որովհետև երբեմն ցերեկը այնպես չի գնում, ինչպես ուզում ես, կամ ինչ-որ մի բան ունես անելու, որ ամպեման պետք է անես, և հետո ժամերը լրացնելու համար դժվար է ստուդիայում շատ ուշ ժամերի մնալը, հետո կամ գիշերը նորից քշել գնալ ստուդիա, այնտեղ աշխատել, հետ գալ եւ այլն։ Դրա համար, երբ որ տնից ես աշխատում, երբեմն ասենք գիշերվա 12-ին 1-ին նստում եմ աշխատելու, ինչքան որ պետք է, և պրոբլեմ չունեմ գիշերը աշխատել, սիրում եմ գիշերը աշխատել։ Այսինքն դա էլ տան աշխատելու առավելությունն է։ Ես գիտեմ նաև, որ ձեր կերպարը կա արդեն Սիմսոններում, այս մասին ևս մենք խոսել ենք, բայց կա այստեղ այդ աշխատանքը, դուք կարող եք դա հիմա ցույց տալ, որովհետև որպեսզի համառոտ ներկայացնեմ, այնքան էպոտաժային, գեղեցիկ եւ ինչ որ իմաստով նաեւ կարելի ասել համապատասխան է եղել Լենայի կերպարը, որ որոշել են անպայման Սիմսոնների աշխարհում ապրեցնել Լենային։ Ինչպես ստացվեց այդ հատվածը։ Սա իմ կերպարն է, որը գնացել է artsy types, թե այսինքն իրենք համարել են, որ ես artsy type եմ։ Այս կերպարը ստեղծվել է սկզբից, դրանից հետո էպիզոդ ունեինք, որը տեղի էր ունենում Burning Man հայտնի վայրում, ուրեմն, որ մարդիկ գնում են անապատ, եւ այնտեղ այդ բանն է, ֆեստիվալն է, Burning Man, ստեղծեցին այս կերպարը։ Ուրեմն, եւ դրա կերպարը կարծեմ գիշերային էլ կա, ահա, այս էլ գիշերը, որովհետեւ լույս տվող բաներով են արված։ Սա այո, եւ այս կերպարը ժամանակ առ ժամանակ, երբ տարբեր էպիզոդներում, երբ իրենց պետք է օգտագործել որևէ այսպես կոչված artsy type, իրենք օգտագործում են այս կերպարը, հայտնվում է։ Տարբերություն եմ ուզում հասկանալ, միշտ դժվար է, երբ աշխատում ես դու քո կերպարի նկարի վրա կամ ստեղծագործական աշխատանքում, երբ քո դիմաց քո նկարն է, բնականաբար շատ դժվար է։ Ձեր մոտեցումը ո՞նց է եղել, տարբերվել է, թե հեշտ է համակերպել այդ մտքի է։ Չէ, շատ հեշտ եմ համակերպել, որովհետև այս կերպարը ստեղծել են դիզայներները, սա character designer-ը, ուրիշ մասնագիտություն է, որ ես այս Սիմսոնների վրա ես այդ գործը չեմ արել, ես արել եմ ուրիշ ստուդիաներում, բայց ոչ Սիմսոնների վրա։ Այսինքն իրենք կերպարը ստեղծում են, տալիս են մեզ որպես անիմատորների, և մենք օգտագործում ենք իրենց ստեղծած կերպարը մեր animation-ի մեջ, այսինքն այդտեղ ես ավելացնելու կամ պակասացնելու իրատեսքից ոչինչ չունեմ, ես ուղղակի իրեն օգտագործում եմ իմ անիմացիայի համար։ Լավ, ես շատ նշեցի իրական, որ Սիմսոնների աշխարհը տարբերվող է։ Երբեմն էլ տպավորություն է լինում, որ Սիմսոնների աշխարհը զուգահեռ իրականություն է, որտեղ ամեն ինչ ավելի այլ կերպ է ընթանում, ու ինչպես եք ընտրում կերպարներին, ինչին պիտի համապատասխան լինեն, իրական կյանքին կամ վերացական այնպիսի խտացված կերպար լինի, որը բոլորին արտահայտում է, ինչպես է կընտրում կերպարներին, եւ ինչպես են որոշում, թե ինչ է պետք, որտեղ եք հասկանում կարիքը նոր կերպարի։ Հիմնականում այդ հարցը վերաբերվում է իհարկե գրողներին, որովհետեւ ամեն էպիզոդը սկսվում է, ծագում է գրողների երևակայության մեջ։ Մեր գրողները իրոք շատ հետաքրքիր են, որովհետև դե Սիմսոնների համար գրել են սկսած Կոնան Օ'Բրայենից և վերջացրած շատ ուրիշ մեծ անուն կոմիկ
comicnerov, iev grovnerov, iev alen. Iev irenk shat lav patkeratsum unen ashkhari masin, khagakakanutsyan masin, socialakan hartseri masin, iev zhamanakakits pop culture-i masin. Iev ait amene irenk karoghanumen nermutsel իրենց սցենարների մեջ եւ դրա համար արդեն 35 տարի է այս շոուն արվում է եւ միշտ լինում է շատ հաջողակ եւ միշտ ամենաբարձր ռեյտինգների արժանանում, որովհետեւ չի հնանում ամեն անգամ ժամանակին համահում չէ։ Skinner-ը, որը principal-ն է, դիրեկտորն է դպրոցի բարդի եւ միշտ իր բարդի բոլոր չարություններին այս մարդը այդ դրանց հետ գործ ունի, էպիզոդներից մեկում հայտնվում է, պարզվում է, որ ինքը իրականում հայ է, և ինքը ուղակի Skinner-ի փոխարեն պատերազմից, Վիետնամից վերադառնում է տուն, որովհետև իսկական Skinner-ը սպանվում է, և ինքը հայ է, և իր անունը Արմեն Թարմազյան, թե ինչ-որ այդպես մի բան, և պարզվում է, որ գրողը ուղակի ճանաչում է այդպիսի հայ, իմիջած այդ իրական մարդը, նա հիմա դատավոր է Կալիֆորնիայի, այո, և իր անունը օգտագործել են Սիմպսոնների համար, որպես Սկինների իսկական պերսոնան։ Դրա հետ միասին այսպիսի բան կա արդեն տարածված, որ Սիմպսոնները ապագան են պատմում եւ այլն եւ այլն եւ կանխագուշակում, եւ դրա մեջ մեծ ճշմարտություն կա, որովհետեւ ասենք սկսված, չսկսված, բայց Թրամփի պրեզիդենսից մինչեւ մարդկանց հագուստի ձևը, հեռախոսները, վիդեոֆոններ եւ այլն եւ այլն, այդ բոլոր բացահայտումները իրենք արել են տարիներ առաջ եւ իրականացել են, եւ YouTube-ում մի ամբողջ շարք կա այդպիսի ծրագրերի, որտեղ կարող ես տեսնել բոլոր այդ Դուք համամիտ եք դրա հետ, որ դա կանխատեսում է, թե կարծում եք զուտ պատահականություն։ Հատկանշական է, որ Սիմպսոնները գուշակել են նաև 2024-25 թվականներին խորհրդային միության ստեղծում, նոր խորհրդային միության ստեղծում։ Վստահ եմ, դուք աշխատել եք բոլոր այդ դրվագների վրա, դուք ինքներդ մասնակցել եք ստեղծագործական աշխատանքներին, ձեր մոտեցումն եմ ուզում հասկանալ եւ մեկնաբանությունը։ Արդյոք Սիմպսոնների կանխատեսումները զուգադիպություններ են, թե մտածված սցենար։ Ես կարծում եմ, որ զուգադիպություններ չեն, որովհետև գրողները, որոնք գրում են այս էպիզոդները, նրանք իրոք շատ խելացի փայլուն անձնավորություններ են, շատ հետաքրքիր, և իրենք շատ տեղյակ են և քաղաքական բոլոր անցուդարձներին և սոցիալական հարցերին և բոլոր տենդենսներին, բոլոր բնագավառներում, որտեղ որոնք իրենց հետաքրքրում են, և այդ ամեն ինչը նայելով իրենք կարողանում են տեսնել, թե ուր է գնում պրոցեսը, և իհարկե, այսինքն խոսքը գնում է 700 այսօրվա դրությամբ, մենք ունենք 750 էպիզոդ, այսինքն եթե նայենք այդ բոլոր 750 էպիզոդները, դժվար թե ամեն ինչ տեղի ունեցած լինի, բայց շատ կարևոր բաներ, որ իրենք կանխատեսել են, թե ինչ ուղղությամբ է գնում զարգացումը, թե ինչպես պետք է մի օր ստեղծվեն հեռախոսներ, որոնցով կարող է լինել նաև տեսողական կապ, կամ ասենք ուրիշ ինչ-որ գադջետներ, որոնք իրենք իրոք կանխատեսել են, և դա արվել է, ինձ թվում է դա ուղղակի այդ ճիշտ հասկանալն է, թե ինչ ուղղությամբ են գնում պրոցեսները։ Իսկ հետո ճիշտն ասած, ինձ մոտ այդպիսի տպավորություն կա, որ մարդիկ իմանալով այդ երևույթը, հաճախ նաև իրենք նմանվում են Սիմպսոններին, օրինակ այս Capitol-ի դեպքերի կապակցությամբ այնտեղ կտեսնեք մարդկանց հագնված ձևը շատ ինչ-որ հետաքրքիր կոստյումներով, դրանք իրոք մեկը մեկի վերցրած են Սիմպսոններից, այսինքն ինձ թվում է արդեն նաև հակառակ պրոցեսն է տեղի ունենում, որ մարդիկ ուզում են հայտնի դառնալ նմանվելով և հետո ասել, հա, կանխագուշակում էր։ Պաստորեն, Սիմպսոն
Անցնելով աշխատանքի այս նախագծի վրա, միանգամից դուք ստացաք նաև Էմի մրցանակ։ Մեծ հաշվով դա 1 տարի անց էր, 2007-2008 թվականների եթերաշրջանի համար է եղել ձեր առաջին Emmy Awards-ը։ Ինչ էիք զգում այդ պահին։ Սա ամենակարևոր հաղթական կետերից մեկն է ցանկացած ստեղծագործողի եւ ցանկացած ոլորտի մարդու համար, ով կարող է համաշխարհային պարգև ստանալ։ Ինչ էր ձեզ համար այդ մրցանակը։ Դա այո, Emmy-ն իհարկե հեռուստատեսության բնագավառում ամենաբարձր մրցանակն է, ակադեմիայի մրցանակն է, ինչպես ասկերները կինոյի համար։ Եվ ճիշտ ասած, պահի մեջ ես նույնիսկ այդքան դա երևի չգնահատեցի այն իմաստով, որ չկարողացա հասկանալ դրա արժեքը եւ երբ հետ ես նայում եւ ամբողջ անցած ճանապարհը, աշխատանքը փորձում ես գնահատել, այն ժամանակ շատ հաճելի է դա։ Սուտ կլինի, որ ասեմ հաճելի, շատ հաճելի է, որովհետեւ դա մեծ պատիվ է։ Բայց իրականում դա, ասենք, ամենուր աշխատելուց դրա մասին չես մտածում, փորձում ես անել քո լավագույնը, իհարկե։ Իհարկե ամեն անգամ, ամեն էպիզոդի վրա, ամեն օր փորձում ես անել քո լավագույնը, բայց երբ որ հետո տեսնում ես, որ այդ մրցանակը ինձ համար ամենաշատը նշանակում է, որ մարդիկ տեսել են, գնահատել են եւ հաճույք են ստացել քո արածից, ինձ համար շատ կարեւոր է որպես ստեղծագործող, որ մարդկանց այդ հաճույքը կարողանան պարգևել։ Ես իհարկե մեծ դժվարությամբ, բայց հիմա փորձում եմ ձևակերպել միտքս այնպես, որ մեր հեռուստադիտողները իմանան, որ դուք թորնիկ ունեք արդեն։ Ձեր դուստրը Սոնան, Սոնա Օգանեսյանը, իրականում Ամերիկայի շատ հայտնի անուն մեդիայի ոլորտում, ով շատ հայտնի է նաև հայության շրջանակում, չհետևեց ձեր ճանապարհին, այլ փոխեց իր աշխարհը, եւ մի կարեւոր բան, այնուամենայնիվ, նա արեց ընտանեկան ժառանգությունը երաժշտական, հավանաբար կվերականգնվի։ Սոնան եւ Միշոն ձեզ պարգևեցին թորնիկ, եւ պիտի որ կյանքը դրանից հետո փոխված լիներ։ Այդ մասին եմ ուզում խոսեք, եւ ինչու Սոնան ընտրեց այլ ճանապարհ, արդյոք ազդել եք, ազդեցություն ունեցել եք թե ոչ, եւ ինչու այնուամենայնիվ չընտրեց արվեստի ձեր ճանապարհը։ Լավ հարց է, որովհետեւ Սոնան շատ շնորհքով է, շատ տաղանդավոր է արվեստի մեջ եւ երաժշտության մեջ, եւ փոքրուց եւ զբաղվել է եւ երաժշտությամբ, եւ նկարել է շատ լավ, բայց օրինակ, չգիտեմ, իրեն պետք է այդ հարցերը տալ, բայց իմ կարծիքով, ես օրինակ մեծանալով երաժիշտների ընտանիքում եւ զբաղվելով երաժշտությամբ, միշտ զգացել եմ, որ երբեք չեմ կարող լինել այնքան լավ, ինչքան իմ ծնողներն են։ Որպես երեխա շատ դժվար է հասկանալ, որ ինչքան տարիների աշխատանք եւ չարչարանք է պետք։ Եվ ես գերադասել եմ իմ ինքնությունը գտնել ուրիշ տեղ, միգուցե։ Չգիտեմ, համենայն դեպս էլի շատ իմ երկու մեծ սերերը եղել են կերպարվեստը եւ երաժշտությունը, եւ ես նախընտրել եմ կերպարվեստը։ Սոնայի դեպքում ինքը շատ լավ տիրապետելով այդ ամենին, նաեւ ունի շատ ուրիշ շնորհքներ, որը ես չունեմ, եւ դրանցից մեկը նաեւ այդ պրոդյուսերական շնորհքն է, որը ինքը շատ շուտ է հասկացել իր մեջ, որտեղ շատ վաղ տարիքից նաեւ պրոդյուսեր անում Naturated կոչվող մագազինը, որը մենք ունեինք, նա ուներ, նա անում էր ամուսնուս հետ միասին, որով փորձում էին միացնել բոլոր արվեստի եւ երաժշտության բնագավառում հետաքրքիր, ուրեմն, արվեստագետներին, ստեղծագործողներին, հետաքրքիր պրոյեկտեր շատ, եւ նա երևի 13-14 տարեկանից արդեն զբաղվում էր պրոդյուսանելով այդ պրոյեկտը։ Եվ ինձ թվում է, նա հասկացավ, որ նա ունի այդ շնորհքը եւ շատ լավ է այդ գործի մեջ, եւ
Ձեզ օգնում է, ձեզ օգնում է իր պրոդյուսերական կարողություններով, ես կարծում եմ ինձ թվում է, մենք ընտանիքում բոլորս ենք իրար օգնում, որովհետև բոլորս լինելով ստեղծագործող, մեր բոլոր տարբերություններով, բոլորս տարբեր բնագավառներում, բայց ես անձամբ չգիտեմ իրենք ինչ կասեն, բայց ես անձամբ սնվում եմ շատ հաճախ այդ ստեղծագործ էներգիայով, որը ես զգում եմ եւ Սոնայից, եւ Միշոյից, եւ ամուսնուցս բնականաբար, եւ միշտ զգացել եմ իմ ծնողներից։ Այսինքն ստեղծագործ մտածելակերպի, կարևոր չի թե ինչ բնագավառում, մտածելակերպի յուրահատկությունը ինձ թվում է թույլ է տալիս, որ անընդհատ քեզ մոտ առաջանան նոր գաղափարներ, նոր իդեաներ, որ կամ նոր պրոյեկտներ, այսինքն այդ միացությունից, այդ միասած բառից կարող է հանգարց մի շատ հետաքրքիր միտք առաջանալ եւ այդ իմաստով ինձ անսահման օգնում է իրանց ներկայությունը։ Գիտեք, Միշոյի մուտքը հայկական շոու բիզնես բավականին հեղափոխական էր R&B երաժշտության ոճի առումով եւ ես գիտեմ, որքանով գիտեմ, մինչեւ հիմա նա շարունակում է ստեղծագործել, ակտիվ ստեղծագործական ընթացքի մեջ է։ Ընտանեկան գաղտնիքները ասեք մեզ, ինչով է զբաղվում, ուր է, չկա, չենք լսում Միշոյի հարցազրույցները։ Թյունինք, հարցազրույցներ չի անում։ Նա ստեղծագործում է անընդհատ եւ այո, նա հայկական ռեփի մեջ շատ հիմնադիրներից մեկն է եւ շատ հետաքրքիր եւ խորը ստեղծագործող է, շատ հետաքրքիր եւ դրա համար ես շատ միշտ ուրախ եմ, երբ նա նոր անընդհատ նոր պրոյեկտներ է առաջ բերում, բայց այո, ինտերվյուներ անել չի սիրում, իսկ հիմա շարունակում է այո աշխատել նոր ալբոմի վրա եւ ես անհամբեր սպասում եմ, որ լսեմ։ Սիրում եք այդ ոճը։ Շատ, շատ։ Շատ սիրում եմ այդ ոճը, բացի դրանից շատ սիրում եմ հենց իր ստեղծագործությունը, որը ինձ համար շատ յուրահատուկ է։ Հայաստանի ամենադիտարժան զբոսաշրջիկների համար ամենասիրելի վայրերից մեկը դա Ոսկեվազի գինու գործարանն է, որը ձեր ամուսնու հետ Գագիկ Օգանեսյանի հետ համատեղ դուք կարողացել եք դարձնել հետաքրքիր հեքիաթային փոքրիկ մի անկյուն։ Իդեպ սա գովազդ չէ, հարգելի հեռուստադիտողներ, ես ինքս քանոր շատ եմ սիրում, դրա համար եմ այսքան ոգևորված նկարագրում։ Ինչ էր դա ձեզ համար, ընտանեկան բիզնեսը, թե գիտեմ, որ մի քիչ ավելին է ձեզ համար եւ դրա համար եմ հարցնում։ Այնտեղ նաեւ ձեր աշխատանքներն ու կտավներն են ներկայացված եւ այցելուների համար իսկապես ստեղծել եք մի տարբերվող ալտերնատիվ իրականություն, այս կտրվածքով եմ հարցնում, որը գեղեցիկ է, որը տպավորիչ է։ Ձեզ համար ինչ է Ոսկեվազը։ Առաջին հերթին պետք է ասեմ, որ իմ մասնակցությունը այնտեղ շատ մինիմալ է, որովհետև իմ մասնակցությունը կարելի է սահմանափակել իմ նկարների առկայությամբ։ Ամբողջությամբ, ուրեմն, ինչև Ոսկեվազը, Ոսկեվազի գինու գործարանը պատկանում է Գագոյի միջնեկ եղբորը Դավիթ Հովանեսյանին, որը ուղակի որոշեց վերածնել այդ գործարանը, որը Հայաստանի ամենահին գինու գործարանն է։ Եվ շատ հետաքրքիր էր ուղղակի այն փաստը, որ երբ նրանք երկու եղբայրներով եւ հետո երրորդ եղբայրը նույնպես միացավ Արմենը, եւ իրենց գաղափարն այն էր, որ հատկապես Գագուն ուզում էր, որ դա դառնա ոչ միայն գինու գործարան, այլև դառնա այո զբոսաշրջիկների համար տուրիստական կենտրոն եւ մշակութային կենտրոն, ընդհանրապես ավելի կարեւոր, ոչ միայն տուրիստական կենտրոն, որովհետեւ նա միշտ տարիներ շարունակ դեռ ինստիտուտի տարիներից միշտ անում էր նախագծեր, ինչ որ այդպիսի հեքիաթային մի քաղաքի, մի տարածքի, որտեղ կլինի եւ զվարճանք, եւ սովորելու բան անպայման, եւ ինչ որ նկարներից եւս դա երևում է։ Այո, նա նկարել է տարիներ շարունակ, դա նա նկարել է, նա մակետներ է ստեղծել, մակետներ ունենք սարքած։ Եվ միշտ այդպիսի հենց ֆանտազիայի, հեքիաթային աշխարհի մասին էր խոսքը, ոչ թե մի ինչ-որ կոնկրետ բան վերարտադրելու։
Եվ շատ այդպես զուգադիպեց հետաքրքիր ձևով, որ Դավիթ ուներ այդ գործարանը եւ ուզում էր դա ինչ որ մեծացնել եւ հետաքրքիր մի բան սարքել բոլորի համար, որ մարդիկ ուղակի գան այնտեղ եւ հանգստանան եւ լավ գինիներ եւ շատ կարեւորն է, որ նա շատ լավ գինե գործներ ամբողջ աշխարից բերեց, կարողացավ փայլուն գինիներ ստանալ, որոնք բոլոր միջազգային շոուների ժամանակ անսահման քանակի ոսկե մեդալներ են ստանում միջազգային մրցույթներում, այսինքն իրոք ֆանտաստիկ գինի է, եւ դրա հետ միասին ամուսինս Գագոն կարողացավ նախագծել եւ նա եւ ճարտարապետն է եւ դիզայները եւ այդ բոլոր հարթականդակների հեղինակը ինքը ձեռքով հենց անում է բոլորը, այսինքն կառուցեցին այդպիսի մի հեքիաթային աշխարհ, որտեղ մարդիկ գալիս են եւ իրոք փոխվում, հանգստանում, մոռանում ինչ որ մի պահ իրենց պրոբլեմների մասին։ Ես ուզում եմ մի քիչ ավելի անկեղծ լինել ու հատկապես հիմա շեշտել, որ այդ հանգստությունը, աշխարից կտրվելու այդ ցանկությունը եւ հնարավորությունը մարդը ստանում է նաեւ զուտ ձեզ հետ խոսելու ընթացքում։ Շատ հետաքրքիր էներգետիկա ունեք եւ ամբողջ օրը բավականին երկար ժամանակ անցկացրինք միասին այսօր, ինձ ուրիշ աշխարհում պահեց այս ընթացքը։ Եվ դրա համար նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել ու էլի ուզում եմ ձեր խոսքերին անդրադառնալ, որ դուք կարծես թե մարտահրավեր եք նետում գոյություն ունեցող ցանկացած տեսակի սիմվոլիկայի կարծրատիպ ընկալման եւ փորձում եք մատուցել այնպես, ինչպես իրականում պիտի լիներ, բայց այն աշխարհի իրականության մեջ, որը դուք եք ստեղծել։ Ինչպիսի աշխարհ կուզեիք եւ ինչպիսին կուզեիք տեսնել այդ ալտերնատիվ իրականությունը։ Հետաքրքիր հարց է։ Ինձ համար ընդհանրապես արվեստը դա հենց դա է, հենց ալտերնատիվ իրականության ստեղծելու հնարավորությունը, որովհետև եթե մենք բավարարվեինք, այսինքն եթե մի պահ պատկերացնեինք կյանքը առանց արվեստի եւ առանց երաժշտության, առանց գրականության, ողորմելի տեսարան կլիներ։ Եվ ինձ համար այդ հնարավորությունը, այդ ալտերնատիվ իրականությունը ստեղծելու հնարավորությունը տվյալ դեպքում միշտ փոփոխական է այն իմաստով, որ հենց այսօրվա դրությամբ կյանքը դժվար է, կյանքը հոգեպես դժվար է, հատկապես մեր հայրենակիցների համար եւ մեզ բոլորիս համար։ Եվ դրա համար այն միտքը, որ կարող ես գոնե մի պահ մարդկանց ուշադրությունը շեղել, այդպես ասենք, մի հատ հումորային շոույով, կարող ես մի քիչ ուրախություն պարգևել մարդկանց, կարող ես նրանց տրամադրությունը բարձրացնել, դա մի կողմ է։ Մյուս կողմը, ինչ վերաբերվում է իմ անձնական արվեստին, ինձ համար շատ կարևոր է այն բանը, որ դե միշտ մինչև հիմա ասենք փիլիսոփաները եւ արվեստաբանները բոլորը վիճում են իսկ ինչ կարող է համարվել արվեստ, ինչ արվեստ, ինչ արվեստ չի եւ այլն եւ այլն։ Բնականաբար թող իրենք վիճեն, բայց ինձ համար շատ կարևոր կրիտերիաներից մեկը, չափանիշներից մեկը արվեստի մեջ, ես համարում եմ արվեստը պիտի ազնվացնի հոգին, պիտի բարձրացնի հոգին։ Եթե այն չի անում այդ բանը, ուրեմն ինձ համար դա արվեստ չի։ Դա կարող է լինել entertainment, դա կարող է լինել ինչ-որ զվարճալի, չգիտեմ ինչ, կամ կարող է լինել վնասակար մի երևույթ նույնիսկ, բայց արվեստ չէ։ Արվեստը պիտի ազնվացնի մարդկանց, եւ դրա համար այնինչ ես անում եմ, ես հուսով եմ, որ անում է այդ բանը, եթե չի անում, ուրեմն լավ չի, ուրեմն չի ստացվել մոտս, բայց պիտի անի։ Շնորհակալություն, այսքանը։ Շնորհակալություն ձեզ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, երբ իսկականից այնքան ուժեղ էներգետիկա կա ու հանգստություն կա այդ էներգիայի մեջ, որ թեթևացա ամբողջ օրվա հոգսերի։